Այո, Տեր մեր Աստված, պաշտպան եւ ապավեն եղիր քո այս ծառաներին իրենց ամբողջ կյանքի ընթացքում։ Չարանենք խորհուրդներից փրկիր իրենց եւ գիշեր ցերեկ քո ողորմությամբ պատսպարիր։ Նրանց քո եկեղեցու մեջ տնկիր պտղալից ձիթելու պես, որպեսի արդարության, սրբությամբ եւ Աստված պաշտության ապրեն, ինչպես քո բարեսեր կամքի ցանկությունն է, արժանի լինեն իրենց ձորներին տեսնելու եւ լինեն քո ժողովուրդը Սուրբ Անունին հառաբանիչը, անդադար օգնելով ամենասուրբ երորդությունը, Հայրը, Որդի եւ Սուրբ Հոգի, այժմ եւ միշտ եւ ամենիանս հավիտենից, ամեն։ Մեսից խենթանում եմ ես, չթողնես երբեք ապրեմ առանց քեզ, ես ամեն վարքյան երկուսիս համար կանոթեմ
Bravo!